Դատական համակարգը հայտնվել է խնդրի առջև, ինչպես հայտնի է, մինչև մարտի 31-ը հայտարարագիր ներկայացնելու ենթակա պաշտոնյաները, դրանք պետք է ներկայացնեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, և այդ աշխատանքներն իրականացնելու նպատակով կառավարության հունվարի 30-ին նիստում հաստատվել էր հայտարարատու պաշտոնատար անձանց և նրանց ընտանիքի անդամների կողմից լրացվող տարեկան պաշտոնական պարտականությունները ստանձնելու և պաշտոնական պարտականությունները դադարեցնելու հայտարարագրերի օրինակելի ձևերը։ Սակայն ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ այս պահին դեռևս ընդունված չէ կառավարության նոր հայտարարագրերի հրապարակման ենթակա տվյալների ցանկը, սահմանող կամ փոփոխող որոշումը։ Եվ ահա դատական համակարգը հազանգում է, որ իրենց մինչև մարտի 31-ը ժամանակ է տրված հայտարարագրի ներկայացնելու համար, սակայն մինչև օրս դեռևս ընդունված չէ կառավարության նոր հայտարարագրերի հրապարակման ենթակա տվյալների ցանկը, սահմանող կամ փոփոխող որոշումը։ Եվ դատավորներն ահազանգում են, թե չեն հասցնի պատշաճ ներկայացնել անհրաժեշտ տվյալները։